Վերջնագծին անտես հասել ու կանգնել եմ ես միայն մի ճամփա երկրորդը չունեմ ցավոք է ու պետք է առաջ շարժվել Կարող եմ արդյոք ես նորից երազել Կարող եմ արդյոք ես այդ գիծը անցնել Թե վերս կոտրած բայց հույսը հոգում կգնամ ես Լույս կյանքս, որ խնդրեմ ինձ սուրճ կհյուրասիրես։ Քո գնալու ժամանակն է։ Այսինքն դու պիտի գնաս։ Ինչ որ եղել է գիշերս խալելու շարունակության իմաստ չկա։ Փաստորեն քո կյանքում մարդ կա ու դու չես ուզում մեզ միասին տեսնեն։ Քեզ չի վերաբերում թե ով կա իմ կյանքում։ Մեկը կա։ Ու դու ինձ օգտագործեցիր մի գիշերվա համար։ Անկապ լեսաների մի սարքի ծիծաղալու 3 րոպե ժամանակ ունես։ Դու սրա համար պատասխան ես տալու։ Աստորեն բոլոր հանդիպումներն իրենց արդյունքները տվեցին։ Մնում է գլխավոր հերոսի հետ հանդիպենք։ Նրան մի քանի օր հետևում են։ Չնայած հետևելու կարիք էլ չկա։ Ամեն օր նույն բանն է անում։ Բա դու ինչ ես անում ամեն օր։ Այստեղ Առհասարակ։ Դու գիտես ես ինչով եմ զբաղվում։ Պաստորեն դու էլ ոչ մի բան չես անում ամեն օր։ Ասում ես 29 տարեկան ես, չէ՞։ Այո, ինչի՞։ 10,600 օր։ Որ դեպքում 10,600 օրը հավասար կլինի մեկ օրվա։ Եթե ամեն օր նույն կյանքով ապրեմ։ Բրավո։ Աստորեն ինձնից լավ ուսուցիչ է ստացել։
Անդրի, ոնց ես։ Չգիտեմ։ Կներես ինձ։ Ամեն ինչ լավ է լինելու։ Բժշկի հետ խոսացել եմ, վաղը գնալու ես տուն։ Ուղղակի քեզ հավաքի խնդրում եմ։ Ես չեմ կարող էլի մոտիկ մարդ կորցնեմ։ Չեմ ուզում մնամ այստեղ։ Կմնաս մինչև վաղը, հետո իրար հետ տուն կգնանք։ Շնորհակալ եմ, որ միշտ ինձ հետ ես։ Ամեն ինչ լավ է լինելու։ Ուղղակի դու պիտի կարգավորվես, վերադառնաս քո նորմալ կյանքին, ցնց չի կարելի։ Անդրի, լսում ես։ Կներես չէի լսում։ Բարև աղբերս։ Բարև Սավոտնանամ, լավ դու ոնց ես։ Լավ Գև ջան, դպրոցում։ Լավ դե ժամը 4-ի կողմերը կգամ։ Լավ աղբերս։ Տենում ես, որ արդեն լավ ես։ Վաղը համով ուտելիքներ պատրաստեմ իրար հետ ուտենք։ Չէ, խնդրում եմ։ Չէ, չկա, ես էլ քեզ չեմ լսելու։ Լավ, ինչպես ուսանող ժամանակ էիր պատրաստում։ Ճիշտն ասած, իմ ավելի լավ եմ պատրաստում։ Բարև ձեզ։ Կարելի է։ Հա, դուրս եկեք։ Լավ, Անդրի, ես գնամ աշխատանքի, շուտ կվերադառնամ։ Լավ, շուտ կգաս, խնդրում եմ։ Ինչպես եք։ Չեմ կարծում, որ դրա համար եք եկել այստեղ։ Իհարկե ոչ։ Կուզեի իմանալ, ինչու եք ինքնասպանության փորձ կատարել։ Ինքնասպանության փորձ։ Երևի շփոթում եք քննիչ։ Խնդրեի ավելի հարգալից լինել։ Եվ իմ հարցերին կոնկրետ եւ ճշգրիտ պատասխանել։ Չեմ կարծում, որ ես անհարգալից եմ։ Պարզապես դուք եք շատ հաճախ ուզում տեսնել ինձ։ Ես իմ աշխատանքն եմ կատարում։ Լավ, նորից տամ հարցս։ Ինչու եք ինքնասպանության փորձ կատարել։ Կրկնում եմ, ինչ որ բան շփոթում եք։ Ես նման ցանկություն չեմ ունեցել։ Լավ, իսկ ինչպես կբացատրեք այդ քանակությամբ դեղեր ընդունելը։ Ես օգտագործել եմ այն քանակության դեղ, ինչքան որ նախորդ օրը։ Դեղերը ով էր գնել։ Իրենը ընկերուհիս, ինչու։ Իրենը։ Չէ, պարզապես։
Չգիտեմ։ Պապ մամային եմ կարոտել։ Ու երբ տխոր եմ ավելի ու ավելի եմ կարոտում։ Մարգա ջան, երբեմն ես էլ եմ կարոտում իրեն, բայց կյանքը դաժան էր։ Միգուցե իմ մեղքերն են շատ, որ Աստված փորձեց ինձ նման կերպ աճել։ Չգիտեմ, պապ, երբեմն ցանկանում եմ կիսվել, բայց չգիտեմ ում հետ։ Պապ, ես ինձ շատ միայնակ եմ զգում։ Դու էլ միշտ քո գործերով ես։ Ու բացի դրանից ես քեզնից ամաչում եմ։ Չգիտեմ ինչ ասեմ։ Միգուցե ես այն հայրը չեմ, որը դու կուզեիր ունենալ։ Բայց ես իմ կյանքն ու ամեն րոպեն քեզ եմ նվիրել։ Ու երբեք թույլ չեմ տա, որ դու տխուր լինես աղջիկս։ Պապ, այդպես մի ասա, դու ինձ համար ամեն ինչ արել ես ու շարունակում ես անել։ Ուղղակի չգիտեմ, պապ։ Պապ, շատ եմ կարոտել մամային։ Ուզես Հայաստանից դուրս գաս։ Չէ, չեմ ուզում։ Ուզում եմ այստեղ մնալ։ Գնաս Եվրոպա։ Չէ, պապ։ Ման կգաս մի քիչ կցվրվես։ Չեմ ուզում։ Արի մի տեղ գնանք։ Ուր ենք գնում։ Ուր կուզես։ Հայրու աղջիկ ման կգանք մի քիչ կցվրվենք։ Առաջին անգամ եմ քեզնից նման բան լսում։ Դե գնացինք։ Лесной покров страны оценивался в 49% от ее территории и покрывал почти половину страны. Դանիել ջան, իսկ դու գիտես, որ ծառերը մարդու կյանքում ինչ կարևոր նշանակություն ունեն։ Գիտես, ծառերը թթվածին են արտադրում, իսկ մենք շնչում ենք։ Ապի, Ջանո, իսկ դու անտառ կառուցել ես։ մեր երկրում, Դանիել, անտառը չեն կառուցում։ Հատուկ ծառ տնկելու օրեր կան։ Մենք բոլորս գնում ենք ծառ ենք տնկում, աճեցնում ենք, որպեսզի թթվածինը շնչենք։ Ապի, Ջանո, իսկ ինձ կտանես ծառ տնկելու։ Անպայման բալես։ Կգնանք, ծառ կտնկենք, հետո կգնանք ձկնորսության, հա։ Հա, բալես։ Պա, այնքան ուրախ եմ, որ թոռդ քեզ է նմանվում։ Ես արդեն եկակ։ Դե հա, մի քիչ նստեցինք, հարցդ կռիվ էր անում, գնամ տուն ճաշ պատրաստեմ։ Լսի, Արման, Նունեն իմ աղջիկն է, հասկացար, բայց մեղավորը դու ես։ Ես թե Նունեն։ Ահա դու, որովհետև Նունեին հաճախակի չես հրավիրում ճաշի։ Իսկ Նունեի մեղավորությունը նրանումն է, որ քեզ չի ստիպում, որ հաճախակի իրեն հրավիրես ճաշի։ Հասկացար։ Այդպես մի խոսի, դու Նունեին լավ չես ճանաչում։ Վերջացրու արում։ Դե լավ։ Երեխեք, այնքան ուրախ եմ, որ դες միասին եմ տեսնում։ Միշտ միասին եղեք։ Հավատացնում եմ, դա ձեզ շատ է սազում։ Շատ ես աշխատում, այդ խմի թարմացի։ Մերսի Ռուբեն ջան։ Իրեն, կարող ես այսօր շուտ տուն գնալ։ Ես քո փոխարեն ամեն ինչ կանեմ։ Ո՞նց եք։ Ամեն ինչ լավ է։ Բարև ձեզ, պարոն Կարապետյան։ Պարոն Կարապետյան, Լսում եմ Իրեն ջան։ դուք հիմա ազատ եք, խոսելու բան ունեմ ձեզ հետ։ Հա, ալի։ Ասա տեսնեմ ինչ է պատահել։ Պարոն Կարապետյան, ուղղակի ուզում եի հարցնել, կարող եք ինձ
աշխատավարձի տեղեկանք տալ։ Ինչի համար Իռան ջան։ Անձնական խնդիրներ ունեմ, գումարը հարկավոր ինձ։ Դուրս բանա պատահել։ Օրաքրոջս վիրահատելու համար է։ Տեղեկանքը խնդիր չի։ Բանկից ճշտիր թե ինչ ձև է հարկավոր։ Թե չէ տեղեկանք 2 րոպեում կգրեմ գտամ։ Շնորհակալություն շատ։ Իրեն ամեն ինչ նորմալ է, բան չի պատահել։ Ճիշտն ասած, մորաքույրս ավատարողջ ու չգիտեմ ինչ անեմ, ամեն ինչ կրկվայր աշուրակել։ Ինչով կարող եմ օգնել։ Երանի կարող է նայր, բայց չէ, շատ վատ է ամեն ինչ, շատ։ Լավ, մի ծխրի, ամեն ինչ լավ կլինի։ Այ կտեսնես, դու ուժեղ աղջիկ ես, կհաղթահարես, մորաքույրդ էլ կառողջանա։ Մերսի շատ Ռուբեն ջան, ես այսօր շուտ դուրս գամ, լավ։ Հա։ Սպորտսմեն տղա ես, քեզ մի քիչ համբերատար պահի, հասկացող։ Կրվել եք, բայց ամեն մի փոքր բանի համար ոչ եք բաժանվելու։ Չգիտեմ ապեր։ Թող մի քիչ տանջուի վաղը կզանգեմ։ Ես ոնց տենում դու ես տանջում։ Բարի օր ձեզ տղեկ ջան։ Բարև ապեր։ Ինչով կարամ օգտակար լինեմ։ Ոնց հասկացա Վլադը դու ես։ Հա, ինչ կա որ։ Ես Դիմոյի պահով եմ եկել ձեր հետ խոսամ։ Լավ, երկու գլխի մարդ եկել, կարանք 2 բառ խոսանք ոնց որ։ 2 էլ ավել էլ, ոնց ջոգում եմ գիժն էլ դու ես։ Անունս Գեղամ։ Տղեկ ջան, ես չեմ եկել ստե ձեր հետ բազար անելու։ Դուք կարգին տղեկ եք։ Կիքս ա եղել ու այդ կիքսի համար արդեն պատասխան ա տվեց իմուն։ Չէ, չի տվել։ Ոչ է փողն ա տվել։ Ու ինչի պիտի ավտոն բազրատանենք։ Բայց խեք ուզում բազրատ անեք։ Վլադ, ես գիտեմ դու լավ սպորտսմեն ես։ Քեզ մի հատ առաջարկ ունեմ։ Ինձ համ ավտոն պետք չի, բայց առաջարկ ունես։ Մի րոպե եվ հələ տնանք ինչ ասում աղբերը։ Գիժ ջան, դուք Դիմոյի մոտ լավ ձևով չեք գնացել։ Բայց ոնց որ տենում եք, ես լրիվ ընկերական ձևով եմ եկել ձեր հետ խոսամ։ Մենք Դիմոյի մոտ գնացել ենք լավ ձևով, մեզ պրոստը վատ են դիմավորել։ Մտել հարց, իսկ ուրիշ դու ոնց պիտի գայր մեզ տենեիր։ Հասկանում եմ։ Բերտիս նորս էլ է։ Ու տենում ես, որ քո հարազատներից մեկին ավտո են տուլի տանում։ Բայց հավատա ինձ, մենք էլ պակաս տղեկ չենք։ Որ ուզենամ, հենց այս բազարով։ Լրիվ ուրիշ տեղ, ուրիշ ձևով կարանք խոսանք։ Բայց քանի որ եկե հասել եմ ձեր օջախ, մի հատ լսի տես թե ինչ առաջարկ եմ անում, Գև ջան։ Ես էլ եմ սպորտսմեն եղել։ Ու ինձ էլ է հաճելի շփվեմ սպորտսմեն տղեկի հետ։ Հետո։ Ու հետո են, որ այս հետից տղեկը լավ ուժեղ տղեկ են։ Առաջարկում եմ Վլադին սպարինգ։ Կանոնները Վլադ թողում եմ քո վրա։ Ոնց ուզես, ինչ ձև ուզես։ Ու եթե կրես, փողն էլ ձեզ, ավտոն էլ։ Բարդ առաջարկ չի։ Վլադ ջան,
Ես վատ առաջարկներ չեմ անում։ Վատ առաջարկ չես անում, այս կար առաջարկը մեր սրտով չլինի, վլադեդ նկատի ուներ։ Ես որպես սպորտսմեն ձեզ առաջարկեցի։ Կամքը ձերն է։ Ես էլ որպես սպորտսմեն համաձայնում եմ։ Երկուսի հետ միաժամանակ սպարինգ։ Քո ծավն էլ տանեմ։ Եթե ցանկանում եք դիտել Սոսիլոս ամենահումորային սիթքոմը անվճար, զրի, ուրեմն պետք է միանաք US Armenia YouTube-յան էջին։ Այս մատով ցխում եք subscribe կոճակը, նույն մատով ցխում եք զանգակ կոճակը եւ դառնում եք US Armenia մեծ ընտանիքի անդամ։ Եվ մեր ամենաթարմ նորություններն ու սերիաները վարկյանների ընթացքում հասանելի են ունեն ձեզ։ Շնորհակալություն, ինչքան տեսնենք հանդիպենք։ Կյանքս ես քնեցիր։ Չեմ արա Արթունը։ Աչքերդ փակեցիր, ինձ թվաց քնել ես։ Ճիշտ ես։ Քեզ ընդամենը թվացել է։ Իմ հրաշք տղամարդ, մի բան ասեմ։ Ասա։ Ամեն ինչ այնքան լավ ու հաճելի է, ուղղակի նենց վատ է, որ միշտ հյուրանոցում ենք հանդիպում։ Այսինքն կյանքս լավ կլիներ, որ մենք մեր անկյունը ունենայինք, քանի որ մենք դեռ միասին չենք ապրում, կարող ենք չէ՞ ստեղծել մեր անկյունը։ Արա, բայց ես ինչ-որ չեմ հիշում, որ մենք ուզում ենք միասին ապրել։ Բայց ճիշտ ես, հանդիպումների համար կարելի է մի հատ տուն առնել։ Կյանքս ես քեզ սիրում եմ, դրա համար էլ նեղվում եմ։ Համել մեր միասին ապրելու համար մենք չենք խոսում, մեր սրտերն են խոսում։ Մարա, ինչերս դուրս տալիս։ Քեզ չի սազում, մի արա։ Ոչինչ դաժան տղամարդ ես դու։ Այդքան գեղեցիկ մեջդ մի կաթիլ սեր չկա։ Լավ, մի փիլիսոփայ։ Կոնյակ լեցրու։ Ես գիտեմ, թե ինչպես եմ քո սերը վայելելու։ Արխային քոպես հələ ոչ ոք չի վայելել։ Մարա։ Արման ջան, ուր ես։ Էլի ուշանալու ես։ Լավ, եղավ, լավ։ Բարև ձեզ, պարոն Քալանթարյան։ Բարև Միքայել, նստիր այդո։ Էս ուր ես չգաս։ Մեղավոր եմ Լևոն ջան, մեղավոր եմ։ Միքայել, առաջին անգամ եմ լսում, որ իրավաբանը իր բերանով ասի մեղավոր եմ, հետաքրքիր է։ Էլմի, ես զարմանում եմ, այսքան տարի ոնց ենք ընկերություն անում։ Ես իրավաբան, դու տնտեսագետ։ Որովհետև աչք եմ փակում քո թերության վրա, ամենամեծ թերության։ Եվ որն է դա։ Մասնագիտությունդ, Միքայել, էլ ինչ է։ Լավ, ասա տեսնեմ ինչ կա գործերից։ Նորմալ իր հունով գնում է։ Ահա։ Գիտես ինչ է ուզում քեզ հետ խոսել։ Մեզ մոտ մի խելոք համեստ աղջիկ կա։ Մտածում եմ չբարձրացնենք նրա պաշտոնը։ Համել մի քիչ աշխատավարձը կբարձրանա։ Ինչ ես կարծում։ Միքայել, դու միշտ չի որ նման առաջարկություններ ես անում, բայց եթե անում ես, ուրեմն տեղին է, ես դեմ չեմ, ես խնդիր չեմ տեսնում, եւ աշխատավարձը բարձրացրու եւ պաշտոնը։ Շատ չենք բարձրացնի, բայց արժանի աղջիկ է։ Հենց վաղը կարող ես բարձրացնել եւ աշխատավարձը եւ պաշտոնը, Միքայել։ Եղավ։
Բարև Գեորգ։ Բարև։ Ծանոթ ենք։ Մենք քեզ ճանաչում ենք, դու մեզ ոչ։ Հետո այս վերցրա հասցեն վրան գրված է, վաղը ժամը 4-ին կլինես այդտեղ։ Ինչի եմ գնում ում հետ եմ հանդիպում։ Մնացած հարցերը կտաս նրան, ում հետ հանդիպելու ես։ Ես անակնկալներ չեմ սիրում։ Եթե ինչ-որ մեկ ուզում է իմ հետ հանդիպի, գալիս այստեղ հանդիպում է։ Լավ։ Հանգիստ, ամեն ինչ լավ է։ Չէ, հանգիստ։